Բեմում Շուշիի տեխնոլոգիական համալսարանի հագուստի մոդելավորում բաժնի ավարտական կուրսի ուսանողներն են։ Յուրաքանչյուրը ներկայացրել է իր հավաքածուն ինքնատիպ ու տարբերվող, ամեն մեկը ոգեշնչման իր աղբյուրն ունի։ Յուրաքանչյուր ուսանող յուրովի է մեկնաբանել, անկախ այն բանից, հիմա այնպես է, որ շուկան հեղեղվել է տարբեր ապրանքներով, արևելքից, ու մենք կորցրել ենք մերը։ Հիմա դուք տեսնում եք այստեղ որոշակի այդպես նկարտումներ ազգային վերականգնելու, և դա շատ ողջունելի է։ Ես կարծում եմ ժամանակ հետո մենք կարող ենք վերադառնալ մեր ազգային տրադիցիաներին, հագուստին, հակուկապին։ Դիպլոմային աշխատանքի համար ստեղծել եմ առեղծված հավաքածուն, այն մանկուց եկած երազանքեր, տեսնելով մոխրոտիկ, սկզբից ընթերցելով մոխրոտիկ հեքիաթը, իսկ տարիներ անց դիտելով ֆիլմը, սիրեցի գլխավոր հերոսուհուն, և դրանից հետո ցանկություն առաջացավ ավելի շատ երազանքեր, որ պետք է ստեղծեմ այդպիսի կերպար։ Հավաքածու ստեղծելիս ոգեշնչվել եմ Արքայ Դուստրձյանայի կերպարով, քանի որ նրա զգեստապահարանում Սիսերանախշով զգեստները մեծ դեր էին խաղում, և այդ գործվածքը շատ ակտուալ է, արդիական է, այն օգտագործվել էր դարեր առաջ, և մինչև հիմա այն օգտագործում ենք թե ջահելների, թե մեծահասակների կողմից, այն սիրված է և ռոմանտիկ տեսք է հաղորդում։ Շրջանավարտները վստահ են, աշխատաշուկայում կգտնեն իրենց տեղը։ Հագուստի մոդելավորման աշխատանքներից գոհ են հանձնաժողովի անդամները, ընդգծում են, նման շրջանավարտների շնորհիվ Արցախը կարող է ճանաչելի դառնալ նաև միջազգային շուկայում։ Մինչ այդ տեղական հագուստի արտադրանքի խթանումը հնարավորություն կտա ներքին շուկայում ամրապնդվել։ Ունենք մեծ առաջխաղացումներ, որովհետև պատերազմից հետո վիճակը շատ վատ էր, թե կրթության ոլորտում, թե ցանկացած ոլորտում։ 3 տարուց հետո շտկվել են շատ սխալներ, կան սխալներ, որ պետք է շտկվի։ Շրջանավարտները ամեն մեկը մի դիզայներ է, որը վաղը կարող է բացել մի կարի փոքր արտադրամաս և աշխատել։ Անի Ավանեսյան, Արտավազդ Գրիգորյան, Օրլրատվական։